Արևելյան մենք տեսանք, որ երեք հրապարակը լեփլեցուն էր, բայց իշխանական քարոշչա մեքենան այլ բաներ ասում, որ ընդհանրապես 31700 թիվը բոլորը սպասում էին Դանիել Յուաննիսյանի հրապարակած թվերին, այդ թիվը շեշտեցին։ Հետաքրքիր է, ինչով է այս ամենը պայմանավորված, երբ որ չգիտեմ, Յուաննիսյանը պետք է ասի, թե ինչքան մարդ է հավաքվել, եթե կան եւս այլ հավաստի։ Ես չեմ ուզում այդ անձին անդրադառնամ, բայց նույն ներքո ստորագրյալ ազնվորությունը ասում էր, որ ինչ որ զենքեր կան, զենքերից պիտի բանանի, սպաներ էլ է, չէ՞, հիմարություններ էլ էր ասել։ Այսինքն ի՞նչ մեկնաբանես, մարդիկ ոչ թե իրականությունից կտրված են, այլ իրենք ամեն կերպ սպասարկում են իշխանության շահերը, էլ այդ ամեն անգամ այդ սուտ ու կեղծիկ հրապարակ նետելով մենք այդ տեսանյութերը հրապարակել ենք։ Եթե մարդիկ ուզում են իմանան, ինչքան մարդ է հավաքվել եւ ինչ որակի մարդիկ են հավաքվել, պարզ է, այստեղ ինչի համար եմ ասում, որ ասում են, որ նաև մերթ ընդ մերթ լուրեր են բանանում, շրջանարում, որ ինչ-որ մարդկանց ստիպողաբար են բերում, մարդկանց, չգիտեմ, տարբեր տիպի չեմ էլ ուզում դա մեկնաբանում, այսինքն այս մարդիկ բարձր պատասխանատվություն ունեցող, հայրենատեր, հայրենիքի համար ցավող, մտածող, ինքնակազմակերպող, իրենց եղածը բաժին հանող մարդիկ են։ Այստեղ մարդիկ են գալի, որոնք իրենց հացով, ջրով, իրենց եղածով, մարդիկ են մոտիկանում ու մեկը մյուսին տունը առաջարկում, ասում է՝ տուն ունեմ, եթե ուզում եք եկեք գիշերեք իմ տանը, ասում է՝ ինչ ա պետք, սնունդ ա պետք, ջուր ա պետք, հագուստ ա պետք, ասենք սա շատ կարևոր արձանագրում է, որ մեր հայրենակիցները պատրաստ են մեկը մյուսին օգնելու, ապրումակցելու, իրար կողքը կանգնելու, եւ այս մթնոլորտը պետք է պահվի, որը շատ կարևոր է, այստեղ բազմաթիվ ուսակցություններ, բազմաթիվ քաղաքական գործիչներ, հասարակական կազմակերպություններ, հերոսացին ծնողներ, այսինքն ազգի, այսպես ասած, այն պայքարող մասը, լավագույն մասը, մտածող մասը, երկրի համար ցավացող մասը հավաքվել է եւ միջև վերջ գնալու է իր պահանջների հետևից։ Եվ մի բան էլ, մենք նկատեցինք, որ երբ բուհեր էի գնացել, Բրյուսովի, հա, համալսարանի դռները փակ էր։ Ինչով էր դա պայմանավորված, բացեցիք, այո, ես մենք ֆիքսել ենք այդ ամենը, բայց ինչով էր դա պայմանավորված, չէ՞ որ ուսանողը քաղաքացի է եւ ունի իր իրավունքները, ազատությունն առնում են, բայց ուսանողները ի պատիվ իրենց կարողացան բարձր պատասխանատվություն դրսևորել եւ անսալով բոլոր սպառնալիքներին, բոլոր այդ իրենց նկատմամբ այսպես ճնշումներին մարդիկ դուրս են եկել եւ պայքարում են իրանց իրավունքների համար։ Եթե իրենց գործողություններն է ապօրինի, մարդիկ իրավունք ունեն դասադուլ անեն, մարդիկ իրավունք ունեն դուրս գան, ոչ մեկ իրենց ազատ տեղաշարժը չպետք է խոչընդոտի։ Այսօր 18 թվականին ոչ ոք չի խոչընդոտի։ Ոչ մեկ չխոչընդոտեց, անգամ, ասում ես, ոստիկաններին, որոնք որ այս օրերին բոլոր չափու սահման արդեն անցել են, ասում ազգային ժողովի պատգամավորին, ի՞նչ պատճառով է դուրը փակել, եւ չեք թողում ներս թողնել, ասում է, դե մենք կապ չունենք դրա հետ։ Ասում ճշտեցեք, ասեք ռեկտորին թողա, հարցրեք ձեզ, եթե պետքա բոլոր դռները ձեր առաջ բացվում են, ի՞նչն է խնդիր։ Այսինքն ամեն կերպ ոստիկանությունը նույնպես օգնում է եւ օժանդակում է իրենց ապօրինի գործողություններին։ Մենք ներս մտանք եւ ռեկտորն էլ փախուստի դիմեց, չկա։ Բայց ամեն դեպքում բոլոր այն մարդկանց, որոնց որ կսպառնան, մենք գնալու ենք եւ պաշտպանենք այդ մարդկանց եւ իրենք պատասխան են տալու իրենց ապօրինությունների համար։ Շնորհակալություն։